Ամիջապես մեր հետաքննություն կսկսեիք եւ մեզ կկասկածեիք ինչպես Նիկոլ Փաշինյանն էր ասում ադրբեջանական ազդեցության գործակալ լինելու մեջ Սամվել Բաբայանը պետական միջոցներով սնվող հանրայինի եթերից հայտարարում է որ առանց Արցախի նախագահ այն ժամանակվա նախագահ Արայիկ Հարությունյանի հետ համաձայնեցնելու եւ առանց Արայիկ Հարությունյանի գիտության ես կարծիքներ, տեսակետներ եմ փոխանակել, համագործակցել եմ ըստերության Ադրբեջանի իշխանությունների հետ եւ այդ հայտարարությունից հետո համեկի եթերից Սամվել Բաբայանը բերման չի ենթարկում ԱԱԾ-ը։ Փոխարենը Սպարտիկայով հանգիստ անցնում է Հակարի կամուրջը, իսկ ընդամենը 3 ժամ առաջ նույն կամուրջը հանգիստ անցնող Արցախի նախկին պետ նախարար Ռուբեն Վարդանյանը կալանավորվում է։ Ինչ վերաբերում է Զարուհի դատարկա, անդիմադիր դատարկ հարթակին, գիտենք սա ողբերգություն է։ Ես նայում եմ այս օրերին ինչ-որ տարբեր ինչ-որ քաղաքական շարժումներ փորձում են, հա, մտածելով, որ գիտեք, մեր ընդդիմության պրոբլեմներից մեկը նաև այն է, որ Նիկոլ Փաշինյանը դեռ չհեռացած, արդեն սկսվում այն Այվազովսկու 5-րդ ալիքի մուտիլովկաների շարքը։ Ինչ-որ բան է սկսվել, որ հարթակից հեռացրեք սրան, հարթակ տոնգա սա, ժողովուրդը պահանջում ասատով ստիտ է, ժողովուրդը նոր ելույթ ունեցող է պահանջում, ժողովուրդը պահանջում է քաղաքական ուժ, ժողովուրդը պահանջում է լիդեր, ով իր վրա կվերցնի հնարավոր, բոլոր, կանխատեսելի և անկանխատեսելի զարգացումները։ Հիմա ցիտում եմ մարդու իրավունքների Եվրոպական կոնվենցիան, որտեղ սևով սպիտակի վրա գրված է, եթե
երկրի իշխանությունների դեմ պայքարում օրենքները եւ սահմանադրությունները այլևս անզորեն ժողովրդը ունի լեգիտիմ իրավունք ունի ապստամբության երբ որ Նիկոլ Փաշինյանը շենքեր էր գրավում բնականաբար ես ոչ չեմ անում շենքեր գրավելու ես ուզում եմ հիշեցնել ազգային ժողովի նիստերի դահլիճում Արարատ Միրզոյանի հայտարարությունը լավ ենք անում ինչ որ անում ենք որ շենք ուզենանք կմտնենք ինչ ուզենանք կանենք որովհետև սա հեղափոխություն է հիմա ես կրկին ոչ չեմ անում շենքեր գրավելու որովհետև ես դրա այս պահի արդյունավետությունը չեմ տեսնում ես ասում եմ հանդիմության հարթակը պիտի զբաղեցնեն մարդիկ ովքեր լիդեր ով պատրաստ է ովքեր պատրաստ են վերցնել քաղաքական ամբողջական պատասխանատվություն բոլոր կանխատեսելի եւ անկանխատեսելի զարգացումների համար հարթակը պիտի զբաղեցնեն մահապարտները ինչու մահապարտները որովհետեւ իր իշխանությունը պահելու համար Նիկոլ Փաշինյանը մահապարտա սմերտնիկա ուստի ես Նիկոլ Փաշինյանի իշխանությունից հանելու համար հեռացնելու համար դու պիտի լինես նույնքան մահապարտ որքան իր իշխանությունը պահելու մահապարտ է այդ մարդը Նիկոլ Փաշինյանը, երբ որ Նիկոլ Փաշինյանը հստակ ըստերության իր վերջին վերջում ակնարկեց, բաց տեքստով ասեց, որ զոհասեղանի դրված է Հայաստանի իշխանությունը ըստերության ակտ, բաց տեքստով ասեց, որ կարող է չկարողանանք պահել նաև Հայաստանի իշխանությունը, որովհետև դրանից հետո թե Բայդենը իր ուղերձում, թե Մակրոնը իր խոսքում ըստերության բաց տեքստով ասեցին, որ մենք կպահենք Հայաստանի իշխանությունը դրանով Նիկոլ Փաշինյանը հայտարարում է, որ Հայաստանի իշխանությունը վտանգված է ուր է տանում Նիկոլ Փաշինյանը, Նիկոլ Փաշինյանը Հայաստանը տանում է պետականության կործանման։ Ես կարծես ասել եմ, ես ինքս բազմաթիվ հարցեր ունեմ այսօր Ռուսաստանի քաղաքական էլիտային, ես ինքս բազմաթիվ հարցեր ունեմ ռուս խաղաղապահ կոնտինգենտին, բայց այսօր երբ չկա դրա այլընտրանքը, երբ նույնիսկ Նիկոլ Փաշինյանի հատուկ հանձնարարություններով դեսպան Էդմոն Մարությանն ա գրում, որ ցավոք Եվրոպական Միությունը եւ Արևմուտքը չկանգնեցին Հայաստանի կողքը ձեռքը մցնել ռուսական արջի վերանը եւ կատաղեցնել Ռուսաստանին, հասկանալով, որ հայտնի չէ այսօր ինչքան լավ բարեկամ է Ռուսաստանը եւ չունենալով այլընտրանք, բայց հայտնի է, թե ինչպիսի թշնամի կարող է լինել Ռուսաստանը, դա կարող է անել միայն Հայաստանի պետության պետական շահերի դեմ աշխատող գործընկերը։ Ուրեմն Հռոմի ստատուսը վաղ ամսի 28-ն է, վաղը ազգային ժողովը քննարկելու է Հռոմի ստատուտը, սիրելի հայրենակիցներ, Նիկոլ Փաշինյանի բոլոր կրուտիկները կներեք այդ ձևակերպման համար, որ Հռոմի ստատուտը արվում է ուղված չէ Ռուսաստանին եւ կոնկրետ Ռուսաստանի նախագահ Պուտինի եւ արվում է հնարավորություն ունենալու հետագայում միջազգային քրեական դատարան դիմելու իբր Ադրբեջանի հետագայում ռազմական հանցագործությունների համար միջազգային քրեական դատարան խարշ տալու համար Նիկոլ Փաշինյանը ստում է, որովհետև Ադրբեջանին ինքը չի կարող Հռոմի ստատուտով խարշ տալ միջազգային դատարանը պարզ պատճառով, որովհետև Ադրբեջանը չի վավերացրել եւ Ադրբեջանի Միլի Մեջլիսը վերջերս հայտարարեց, որ Ադրբեջանի Միլի Մեջլիսի օրակարգում Հռոմի ստատուտը վավերացնելու հարց չկա, իսկ եթե մի կողմը չի վավերացրել Հռոմի ստատուտի անդամ չէ, ուրեմն դու չես կարող այդ կողմին Հռոմի ստատուտով քարշ տալ միջազգային դատարան։ Հիմա քանի որ այս պահին այստեղ գնում է Արմեն Աշոտյանի դատը, ես կարծում եմ իմ ձայնը բարձր է եւ ինձ կլսեն դատավորները, չլինեք գիվի, չլինեք գիվի, այն
գործը, որով հիմա փորձում են քրեական գործ, ուրե փորձում են, հա, երկարաձգել Արմեն Աշոտյանի խափանման միջոցը, գործ կարել Արմեն Աշոտյանի վրա, նույն տրամաբանությամբ ինձ կարող են մեղադրել եւ ինձ վրա գործ կարել, ասել են ռուսական կայսրության հագը գողանալու համար։